Ստեղծանոց իհարկե աճու զարգացար մարմնի եւ դպրոցն այնպեսին է որ ցես քաղը քի ճանապարհը թողնեն նույնն է մնացել։ Շուտը սխալը սխալը դպրոցն ասե ոչ։ Ես ինչու եք զբաղված սկան տարիներ։ Հա, լուրջ եմ ասում։ Ասֆալտը ենթադրում են որ քանի տարվա ասֆալտ, 15 տարվա։ Ինչ 2003 թվականի ասֆալտն է։ Հիմա ասֆալտը չեն սարքում։ Այն ժամանակ ամբողջ երկիր ասֆալտով փակել են։ Իրականում ինձ գալիս այստեղ ոնց որ ցեն ժամանակը սարացնես, կամ մի ժամանակը հա ժամանակի մեքենա մի 15 տարի հետ է տվել եւ տպավորությունը սա է։ Չեն շինություն, չգիտեն ճանապարհ, որը բան չի փոխվել։ Ես սրա է զուգահեռ ինձ ասում են, որ Ստեփանավանում գործող իշխանությունը հեղինակություն ունի, կողմնակիցներ շատ ունի։ Չգիտեմ այդպես է, թե չէ կրակությունը ցույց կտա։ Բայց ոնց է կարելի երեք տարի միտե ոչինչ չանել և շարունակել վայելել ժողովրդի աջակցությունը։ Այնպես ես գաղտնիք կարող ասել եմ, թե ուղղի։ Ոնց է ստացվում, որտեղից է դա գալիս։ Իրականում սա է։ Իրականում սա է։ Մենք ժամանակին բավական աշխատանքներ արել ենք այստեղ։ Ես նախին քաղաքապետի ճանաչեցի միանգամից, ահա, մեծ ծավալի աշխատանքներ արել ենք։ Եվ ես չեմ պատկերացնում, թե ոնց է կարելի գնալ մինտեղ և խոսալ ընտրությունների մասին, ձայների մասին, մարդկանց վստահությունը, վստահության քրեն ստանալու մասին, ոչինչ չարած։ Շանթում լկիության նման մի բան է, էլ է, ոչինչ չես անում, բայց գնում ես, ասում ես, չէ, այդ որ ես պարտք է, որհետև ես եմ, ինչ է անում, մեզանից ավելի բոյով է, մեզանից ավելի չի եթե մինչ է, կամ ձեր աչքեր ավելի սիրուն, ամեր ավելի սիրուն, չի եվ այլ դվար։ Մենք եթե ասում ենք, որ մի բան անելու ենք անում ենք, և մենք ապացուցել ենք, որ խոսքի տեր է։ Հիմա ուղղակի իմ զարմանքը զրա վրա է, երբ որ ինձ մեր շտաբի աշխատողները ներգրաված մարդիկ ասում են, որ այստեղ այս իշխանությունը քրեններ ունի, ու ենթադրում եմ, ինձ ասացին նաև, որ մի քանի հոգի կառավարության կազմում Ստեփանավանից է։ Մի մարդ, որ իր փոքր հայրենիքի չինայում, երկրի մասին մտածել, մի մարդ, որ իր ընտանիքը բարակի ընտանիքով չզբաղվել, ուրիշի մասին մտածել, տենց չի լինում։ Տենց կյանքում ուղղակի չի լինում, երևի ամեն մեկը ձեր շրջապատում, որ նայեք, մարդ ու իր ընտանիքի բանի տեղ չդնեմ, չի կարող իր աշխատանքում լավ ունի, մեկ ուրիշ տեղ լավ ունի, մեկ ուրիշ, ուղղակի չի լինում այդպիսի բան։ Հիմա ունենք այսպիսի իրավիճակ մեր անելիքների մասին։ Եթե այսպիսի ընտրություններ ես չեմ հիշում, ես ինքս երկու ընտրությունների մասնակից եմ եղել, բավական սուր պայքար եմ դնում, բայց այս աստիճանի բևեռացված հասարակություն մենք չենք ունեցել։ Եվ դա գալիս է ոչ միայն նրանից, որ ինչպես ասենք, սխեմատիկ շատերը, մեկը լավն է, մեկը վատն է, այլ երկրի առջև ծառացած խնդիրները ոչ ծայրայով սուր։ Հիմա խոսքը գնում է նրա մասին, մենք ընտրում ենք անվտանգ երկիր ունենալու, թե ծնգաճոք ապրելու մեջ։ Մոտավորապես ընտրությունը սա է։ Մենք քվեարկելու ենք Թրիչկաձև աջ տնտեսական ունենալու համար, թե Թրիչկաձև անկումը շարունակելու համար։ Ցավոք, մենք հասարակությունը սևո սպիտակը չեն բաժանում, բայց ցավոք իրավիճակը իսկապես սևո սպիտակի է բաժանում։ Իրավիճակ, մենք քվեարկելու ենք համերաշխություն ունենալու համար ներսում, երկրի ներսում, թե մենք քվեարկելու ենք ատելության մթնոլորտը ավելի խորացնելու համար։ Եվ այս քարոզարշավի ժամանակ դուք տեսնում եք, ինչ անում գործող իշխանությունը,
Մենք ես միշտ իմ հանդիպումների ժամանակ ասում եմ դերալ, մենք հանգստություն ենք գերելու մեր ժողովրդին։ Մեր նպատակը սա։ Եվ ես նաև չթացնում եմ, ինչու եմ ես ասում։ Որտեղ ես հասկանում եմ, որ ապելության մտնոլորտում, ապելության միջավայրում երբեք կարոտողական ոչինչ չի ստացվում։ Եթե դու ուզում ես հաջողություններ ունենալ, եթե դու ուզում ես ներդրումներ ունենալ, եթե դու աշխատատեղեր ստեղծես, տրամադրությունները մարդկանց պիտի փոխվեն։ Մինչև այդ տրամադրությունները չփոխվեն, ոչինչ չի լինելու երկրում։ Եվ քանի որ մենք գիտենք, որ գալու ենք իշխանության, մենք տրամադրությունը սկսել ենք փոխել արդեն հիմա, կարողացալու ենք։ Նայեք, ես շատ պարզ լեզվով և պարզ տրամաբանված բաներ եմ ասել, չէ, ընտրությունը, արժանապատիվ խաղություն ենք ուզում, թե ծնգաչոք կյանք։ Թե եմ համոզված որ ծնգաչոք, որովհետև այս իշխանությունը այս վիճակում բանակից ասերը կրճատում է, ոչ թե ավելացնում։ Բանակ չունեցող երկիրը չի կարող հարևաններից մշտական բակի մեջ ապրել, չապրել։ Եվ այդպես շարունակ։ Եթե մենք ասում ենք Թրիշկաձև աջ, թե Թրիշկաձև անկում, նայ, չի կարող Հայաստանը Թրիշկաձև աջ ունենալ առանց մեծացավալ ներդրումներ։ Իսկ ով են ներդրումները անում ինտեղ, որտեղ բոլորը իրար ապրում են։ Վերջը փողը ամենից զուշ կենթանի, այսպես ասեմ։ Որտեղ լարվածություն կա, որտեղ կանխատեսելիություն չկա, որտեղ անհասկանալի մի վիճակա, տեղից փախան։ Եվ դրա համար Շվեյցարիա այդպես երկրն է, որ աշխարհի փողերը հավաքում է Շվեյցարիա։ Ամենից հանգիստ երկրն է, ոչ մի քոչ մեկին չի հարևել, մանգիստ ապրում են, կանխատեսելի երկիր, բանկային օրենքը վերջի անգամ կարող ընդունել են 1800-ը, չգիտեմ, 88 կամ 19-րդ դարում, ինչ հիմա չեն փոխում, կամ շատ քիչ են փոխում, կանխատեսելիությունը ապահովելու համար։ Հիմա ես երկրում որեկան մի բան եմ փոխում, այսօր մի բան եմ ասում, օրվա պեսի մի ուրիշ բան եմ ասում, երեկոյան մի ուրիշ բան եմ ասում, սա խառնեցին ժողովրդին իրար վրա սա հանեցին, հիմա էլ եկեղեցում հանգիստ չեն կարում, սա գոնե եկեղեցում հանգիստ չեն կարում, այս վիճակն է, մենք գալիս ենք հենց այս վիճակը փոխելու համար։ Հիմա կարող եք հարց տալ, ի վիճակի եք փոխել, այո, ի վիճակի եք։ Մեկ անգամ արել են, մեկ անգամ ապացուցել են, անելու են երկրորդ անգամ։ Իմ կենսագրության մեջ սա երրորդն է դառնալու, մի անգամ Ղարաբաղում, մի անգամ Հայաստանում, և երրորդ անգամ անելու ենք հիմա։ Այսպես ասեմ, շուտ եկել մեկը անելու ենք։ Իմ հայրենիքով հպարտանալ, այս հայրենիքով, այս օրվա հայրենիքով չեմ կարող հպարտանալ, կարող եմ մեր պատմությանը, մեր Սրոպ Մաշտոցով, չգիտեմ ես անցալով, բանով, բայց այս օրվա վիճակով հայրենիքով ես չեմ կարող հպարտանալ, հիմա փոխենք այնպես, որ մենք մեզ հպարտանալ, հիմա օգնելու ենք մեզ փոխել մեր հայրենիքով։ Շնորհակալություն։